Ես երեք ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցի, որ երեքվա դրությամբ մենք 49 զոհ ունենք եւ ասացի, որ ցավոք այդ թիվը վերջնական չի եւ ակնհայտորեն ավելի մեծ են զոհերի թիվը եւ ես կարող եմ ասել, որ այսօրվա դրությամբ զոհերի ճշգրտված թիվը 105 է եւ ելի եւս մեկ անգամ գլուխ եմ խոնարհում մեր նահատակների առաջ